Պաշտպանության նախարարությունից տեղեկացնում են, որ հունվարի 11-ին և 12-ի առավոտյան Հայաստանի պետական սահմանի հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով պահպանվել է կայուն օպերատիվ իրավիճակ։ Ազգային անվտանգության ծառայությունից ստացված տեղեկատվության համաձայն ԱԱՑ սահմանապահ զորքերի պատասխանատվության տակ գտնվող հատվածներում, մասնավորապես Գորիս Կապան միջպետական ավտոճանապարհի Որոտան Դավիթ-Բեկ հատվածում, սահմանային միջադեպեր չեն արձանագրվել։ Պաշտպանության նախարարության առաջին զորամիավորման հակաօդային պաշտպանության հրամանատարական կետի զինծառայողների հետ անցկացվել է ուսումնական պարապմունք։ Ես ինձ անվտանգ չեմ զգում, քանի դեռ իմ քույրերն ու եղբայրները ադրբեջանական բանտերում են։ Այս մասին այսօր ազգային ժողովում ասել է Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Մենք մեր բանակը վերականգնում ենք, որ մեզ անվտանգ զգանք։ Ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի հանձնաժողովի նախագահ Իմքայլական Արման Եղոյանը Factortv-ին ասել է, որ միջազգային ճնշման հետևանքով ռազմագերիների խնդրում կլինի շոշափելի արդյունք։ Ինչև չլուծվի գերիների հարցը, ճանապարհների ապաշարժ ճափակման խնդիրը լուծելը անհնար է, այս մասին Factortv-ի հետ զրույցում հայտարարել է Իմքայլի խմբակցության պատգամավոր Վիկտոր Ենգիբարյանը։ Նրա խոսքով երեկվա Փաշինյան-Պուտին-Ալիև հանդիպումով ապաշարժ ճափակման խնդիրը չի լուծվել, ընդամենը հայտարարություն է ստորագրվել, թե ինչպես և երբ պետք է աշխատանքներ իրականացվեն։ Հայկական կողմը չունի որևէ բանակցային լծակ։ Փաշինյան-Պուտին-Ալիև առաջին հանդիպումը 44-օրյա պատերազմից հետո թեմայով քննարկման ժամանակ ասել է մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանը։ Նրա խոսքով Նիկոլ Փաշինյանի Մոսկվա գնալը իմաստ չուներ։ Քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանը այդ քննարկման ժամանակ ասել է, որ ինչ որ բանի հասնելու համար Փաշինյանի հնարավորությունները փոքր էին։ Ստորագրված հայտարարությանը հակադարձելու նրա հնարավորությունները խիստ սահմանափակ։ Նույն քննարկման ժամանակ քաղաքական մեկնաբանդ Հաթուլ Հակոբյանը ասել է, որ Հայաստանի մեջքը ջարդվել է, պետք է այստեղ կարողանանք լավ աշխատել ու խաղաղությունը օգտագործել, զրո վերջնարդյունքով խաղը փոխել։ Ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Գեորգի Կուտոյանի մահվան դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը կասեցվել է մեղադրյալի բացակայության հիմքով։ Նրա դին անցած տարվա հունվարին հայտնաբերվել է իր բնակարանում և հարուցվել է քրեական գործ ինքնասպանության հասցնելու հոդվածով։ Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը աշխատանքային այցով գտնվում է Ռուսաստանում, մասնագիտական տոնի կապակցությամբ մասնորավորել է Ռուսաստանի իր գործընկերներին և կարևորել է հատկապես Արցախյան վերջին պատերազմից հետո ստեղծված նոր իրավիճակում Ռուսաստանի դատախազության աշխատակիցների կողմից Արցախում քրեայիրավական ոլորտում ռուսական խաղաղապահների սպասարկման շրջանակներում իրականացվող աշխատանքը։ Հունվարի 10-ին ժամը 21:30-ի սահմաններում Կոտայքի մարզի բնակիչը իր ավտոմեքենայով հարվածել է Պաշտպանության նախարարության վարչական համալիրի հսկի ճանցագրային կետի դարպասին, կոտրելային և մուտք գործել Պաշտպանության նախարարության վարչական համալիրի տարած, այնուհետև մեքենայով կոտրել է վարչական մասնաշենքի մուտքի դռները և մեքենայով մխրճվել շինության մեջ։ Քաղաքացին ձերբակալվել է հսկի ճանցագրային կետում ծառայություն իրականացնող ռազմական ոստիկանության աշխատակիցների կողմից։ Դեղերի եվրոպական գործակալությունը որպես արագացված ընթացակարգի մի մաս մինչև հունվարի 29-ը կգնահատի բրիտանա-շվեդական Աստրազենեկայի և Օքսֆորդի համալսարանի պատվաստանյութը Եվրամիությունում օգտագործելու դիմումը։ Այս մասին հայտարարել են գործակալության լրատվական ծառայությունից։